2011 թվականի ամառ օրը Բերձորցի 27 ընտանիքների համար նշանավորվեց բնակարանամուտով. Փախստականներ, զոհված ազատամարտիկների ընտանիքներ եւ հրավիրված բժիշկներ։ Նրանց մեծ մասը սեփական տանիք ունենալուն համբերատար սպասում էր շուրջ 2 տասնամյակ։ Բազմաբնակարանը պետական միջոցներով է վերակառուցվել։ Բացման հանդիսավոր արարողությանը նաեւ երկրի ղեկավարներ ներկան։ Բժիշկ Արցախ Բունյատյանը առաջինն է, ով նոր բնակարանի բանալիներն է ստանում։ Այսօրը համարում եմ ավերակների թագավորի գաղկեցություն։ Ամանորյա հերթական սպասված իրադարձություններն արդեն արտադրական ենթակառուցվածքներում են։ Էներգետիկայի ոլորտում գրանց ողջաջողություններն պետական քաղաքականության արդյունք են՝ արտադրել էներգիա ու այն առանց կորստի հասցնել սպարողին։ Խորհրդային ժամանակաշրջանի ճառանգություն ստացած վթարային բաշխիչ ցանցերը խոշոր ներդրումներ են պահանջում։ Ենթակայանների բարեկարգման ծրագրի շրջանակում արդեն պատրաստ է Շուշի նոր հանգուցային ենթակայանը։ Ժամանակակից սերնդին համապատասխանող ենթակայան է իր անվտանգության եւ իրեն հուսալիության տեսակետից, որը այս պահին 110 կիլովոլտ գծի վրա է կառուցված եւ ինչպես դուք նկատել եք, այս ծանրաբեռնված օրերին էներգիայի խափանումները հասցվել էր մինիմալի։ 110 կոտորակ 35 կոտորակ 10 կիլովոլտ տրանսֆորմատորային ենթակայանը արդեն միացված է ցանցին։ Լղը էլեկտրական ցանցերի վերակառուցումը տեխնիկական վերազինում ծրագրի շարունակությունը Ստեփանակերտ քաղաքում կառուցվող Ղարաբաղ ենթակայանն է։ Արտադրող հզորությունների էլեկտրական էներգիայի տեղափոխող բաշխող ցանցերի ցերենդափոխության եւ արդիականացման հետ կապված հարցերն օրեցօր իրենց լուծումներն են ստանում։ Ներգրավում են ինչպես պետական, այնպես էլ սեփական ու փոխարու միջոցներ։ Լղը ջրային պաշարների յուրացում ծրագրի 2011 թվականի մեկնարկը էներգետիկայի բնագավառում թրղե 1-ից հետո երկրորդ նորակառուց հիդրոէլեկտրակայանի շահագործման բ նշանավորվել արդեն Քաշաթաղի շրջանում։ Սյունիկ 1 2.4-տասնորդական մեգավատ հզորության հիդրոէլեկտրակայանի թողարկման հանդիսավոր արարողությանը ներկա էր նաև երկրի ղեկավարը։ Օգտագործելով ջրային պաշարների այդ ծրագրի շուրջ օգտագործելու մեր բոլոր հնարավորությունները կարող ենք այս տարածաշրջանում մոտորապես 40 մեգավատ հզորությամբ գումարային առումով հեկեր կառուցել, որը այսօրվա դրությամբ մոտորապես այնքան ինչքան արտադրում ենք։ Ուսա մեր տնտեսությանը եւ տարածաշրջանի առումով եւ մեր ընդհանրապես հանրապետության տնտեսությանը խոշոր խթան կհանդիսանա։ Սյունիկ 1 հեկի շահագործումը մասը Քաշաթաղի շրջանում հայ գործարարների ներկայացվող գրավիչ ծրագրի։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարների հանձնարարականով են ծրագրի կազմակերպիչները ներգրավել հայ ներդրողներին շուրջ 10 երկրից։ Այն հաջողվել է ընդամենը 1 տարի առաջ եւ այսօր Սյունիկ 1-ը շահագործվում է։ Տպավորիչը հատկապես ծրագիրն իրականացնելու համար ընտրված վայրը։ Քաշաթաղում այս ծրագրի իրականացումը ոչ միայն տնտեսական իմաստով, բիզնես իմաստով որպես շահավետ գործունեություն է, այլ նախ եւ առաջ վստահություն այս տարածքի ապագայի նկատմամբ, վստահություն այս պետության ապագայի նկատմամբ, այլապես ներդրում չեն անի ամերիկաներից, կանադաներից եւ նաեւ նոր ծրագրերի մասին չեն մտածի։ Հեկերի կառուցման ծրագրի հաջորդ փուլն իրականացվում է ավելի հյուսիսում։ Աղավնոգետի վրա կառուցվում է Սյունիկ 2-ը։ Նրա դրվածքային հզորությունը կկազմի 3.2 տասնորդական մեգավատ։ Նախագահը կարևոր է համարել վերոհիշալ օբյեկտների նշանակությունը Արցախի էներգետիկայի զարգացման համար, ընդգծելով, որ աշխատանքներն այս ուղղությամբ կկրեն շարունակական բնույթ։ Ներդրողները կազմակերպիչների ու նախաձեռնողների շնորհիվ եղել են տեղում, ծանոթացել հեռանկարային ծրագրին, հասկանալով նրա քաղաքական ու տնտեսական նշանակությունը երկրի եւ շահութաբեր լինելը բիզնեսի համար։ Այն լավագույն դաշտը, որը տրամադրվեց Ղարաբաղյան իշխանության կողմից փաստորեն ներդրողներին, պատճառ դարձավ, որպեսզի 11 ամսվա ընթացքում այս հիդրոէլեկտրակայանը կառուցվի։ Ի դեպ ասեմ, սա օտարերկրյա ինվեստիցիաների ներգրման լավագույն օրինակ է, ներգրավման լավագույն օրինակ է, քանի որ Ղարաբաղյան կառավարությունը որոշակի նաև օժանդակություններ ցուցաբերեց, հեշտացրեց գործընթացները, իհարկե պահելով այն ընդհանուր օրենքի շրջանակներում։ Դավիթ Լոքյանը Քաշաթաղում ներդրումներ կատարելու այլ ուղղություններ է նշում։ Կարևորը հայ գործարարներն լուրջ են տրամադրված հատկապես Քաշաթաղի շրջանը զարգացնելու ուղղությամբ։ Բավականին լուրջ տրամադրություն է ստեղծված դրսում, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, Շվեյցարիա, նույնիսկ ես կարող եմ ավելացնել Արաբական Էմիրություններ։ Ես կարծում եմ, որ իրենք ունեն շատ լավ ծրագիր այս ծորակի համար
եւ դպրոցների եւ բնակարանների ապագան ցույց կտա, կտեսնենք։ Որ Քաշաթաղն ապագայում լինելու է հանրապետության զարգացած շրջաններից մեկը, վստահեցնում է նախագահ Բակո Սահակյանը։ Հյուսիսային թևի համայնքի ղեկավարների եւ կառավարության ներկայացուցիչների մասնակցությամբ խորհրդակցության ժամանակ նշվել են այն ուղղությունները, որոնցով անհրաժեշտ է շարժվել։ Համատեղ քննարկված խնդիրները ավելի հեշտ լուծում են ստանում եւ հանդիպումը նախագահի հետ դրավառ ապացույցն է։ Կառավարությունը նախագահի գլխավորությամբ փորձում է ծանոթանալ բոլոր համայնքների խնդիրներին եւ լուծում տալ։ Հույս ունեմ ու իմ բնակիչն էլ, որ ապրում է 1800 մետր բարձրության վրա, այդ հույսով լծված է ապրում։ Այսօր մենք արդեն 14-15 տարի որպես վերաբնակիչներ մանկարում ենք, պայքարում ենք, ունենք արդյունքներ, ներհոս կա։ Հանրապետության ղեկավարի հանձնարարականը տեղում ամեն գնով առաջընթաց ապահովելն է։ Աշխատասիրությունը գյուղացուց, պետական քաղաքականության իրականացումը վերադասից։ 2011 թվականին նախագահ Բակո Սահակյանը նախատեսում է նոր հանդիպում հնարավորինս քիչ խնդիրներով ու համեմատաբար բարձր սոցիալական ու տնտեսական ցուցանիշներով։ Սամվել Բալայան, Մեր Մկրտչյան, օր